Ողջույն, քաղցած սպասում են հաղորդման շրջանակներում, այսօր մեզ համաձայնել է հյուրընկալել երգչուհի երգահան Աիդա Արամին։ Հետևեք հաղորդմանը։ Он чёрный, он горячий, он настоящий, он любимый, любимый либо мой кофе. Устал от таких отношений, натуральный во всем. И таким будет ужин, я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Անուշիկս արդեն գալիս է։ Ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աճափի բերքից, ույնս օդվից վերև չլինի, ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կալյուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Либо экзотика Америки, дыхание Африки, магия Азии, кофе из лучших кофейных регионов мира. Либо кофе трех континентов. Аида! Եկանք! Դուրս եկեք։ Դուրս եկանք։ Բայց պայմանավորեցինք, չէ՞, 5-ը հաշվեք, 5-ը չհաշվեցիք, դուրս եկա։ Լավ, ոչինչ։ Ոչինչ։ Չենք համբերում։ Ինչ եմ խնդրել, որ դուրս գաք, որովհետև թվում է, թե Երևանում ենք, բայց մի տեսակ Երևանյան պատկեր չի։ Այո։ Մեկնաբանեք, որտեղ ենք։ Ինչպես է փողոցը անվանվում։ Գտնվում ենք Այգեստան թաղամասում։ Այո։ Փողոցը վերջերս անվանափոխվել է Գևորգ Ջահուկյան։ Անվան փողոց։ Անվան փողոց է դարձել։ Մեր համար դեռ Այգեստանը ուրիշ անվանում ունի։ Շատ երկար։ Ձերտան մուտքը հենց այս դարպասով է, հա։ Փոքրիկ դուրս մեկ։ Ընկերների համար, այո։ Ընկերների համար, իսկ ոչ ընկերների համար։ Ոչ ընկերների համար, հա, կարա կողմից, այդ արդեն երկյա պետք է բարձանակ գնակակ։ Ուրիշ ճանապարհ կա։ Այո։ Խոճուճ։ Լավ, գնանք ներս, հա։ Եկեք, իհարկե, համեցեք։ Ավտոտնակով փաստորեն։ Այո։ Ավտոտնակ առանց ավտո։ Մեքենա չունեք։ Արդեն ունենք Բաքումա։ Մեկը։ Մեկը ունենք, մյուսը արդեն չունենք։ Սկսենք Դավիթի ինքը դուրը բացում է ինքը առաջ։ Ձեզ ուրեմն ինքնուրույն մարդկանց։ Չէ։ Գարաժն է դուք բաց եք էլի։ Ահա։ Հետա այ ես շատ եմ սիրում, երբ որ առաստաղը այսպես բարձր է, շնչելու օդ կա։ Եվ այս ամռան օրերին մեր նկարանումը շատ ավելի հեշտ կանցնի, որովհետև այստեղ հով է։ Այո։ Այդա։ Այո։ Ամուսնացել եք։ Տես պատահեց։ Հանկարծակի։ Ինչպես հանկարծակի։ Շատ հանկարծակի, քանի որ մենք շատ շուտ ծանոթներ ենք, բայց երբեք չենք մտածել, որ մենք պետք է կամ ամուսնանանք երբևիցե իրար հետ։ Հələ պատմեք, ինչպես տեղի ունեցավ այդ ամենը։ Պատմեք։ Երկ էի գրել արդեն, հա, եւ չգիտեքովը երկելու։ Լավ կներ, այնց, բայց 2013 թվականին ենք ծանոթացել ու Սիբիրում։ Ես իշխան Երևանում։ Այո, Սիբիրում եք, չէ՞, բնակվում։ Ուհ։ Երևանում նորաձևության ցուցադրության ժամանակ։ Ես Արամ Նիկոլյանի թիմում եմ աշխատում։ Ինքը աշխատում էր Արամ Նիկոլյանի կնոջ թիմում, ընկերուհին էր։ Ես Արամը որպես իմ ընկեր, ու տենց հետո իրենք ծանոթացեցին, հետո Մոսկվա են գնացել, ապրել ենք մի քանի օր Այդիկի տանը, ու վերջում Արամը եւ Լիլիթը դարձել են մեր պսակադրության քավոր եւ քավոր կինը։ Այո։ Պարզ է։ Հետո։ Հետո այտենց Քան տարի միասին եք։ Շուտով կդառնայ 2 տարի։ Այո, սեպտեմբերին։ Այդ դա ինչպես է ամուսնական կյանքը։ Անկեղծ որ ասեմ, ես ավելի վատին եի դրամադրվել։ Մի քիչ վատ, հա։ Բայց շատ լավ է, շատ անկեղծ է։ Շատ լավ է իրականում։ Վարդան, ինչպես է ամուսնական կյանքը։ Անկեղծ, անկեղծ։ Դա հոյակապ։ Ես գոհեմ։ Վարդան մասնագիտությամբ դուք բժիշկ։ Բժիշկ։ Բժիշկ ստոմատոլոգ։ Ես ռադիոյում եմ ձեզ տեսել։ Ռադիոյում իր ատամբուժ։ Ինչպես նաև հա ռադիոյում եմ աշխատել վերջի 1-1.5 տարին այդ գործունեությունը չեմ ծավալում,
բայց հուսով եմ երևի շուտով նորից կվերականգնենք, եթե ժամանակ գտնենք դրա մասին։ Ձեր ձայնը եթերից միշտ հնչել է, երբ մեքենաների մեջ մեծ ամասամբ լսել են ձեզ, վերադարձեք ռադիո, իսկ միասին գործունեություն ծավալել, նկատն եմ երգել, հիանալի ձայն ունի ձեր ամուսինը, չեք մտածել դրա մասին։ Այո, կորպորատիվներին դուետներ եք անում։ Հա, միասին երգել։ Այո, որտեղ ինքը նաև վարում է, այտենց երբ իրար հետ ենք լինում գնում կամ ինչ-որ դրսում է իրար հետ ենք մեկնում, անպայման մի հատ երգում եք։ Մի պահ հասկանանք, դուք նաև հանդիսավար եք։ Այո։ Երբ որ ձեզ աշխատանք են առաջարկում, ասում եք, կուզեք մի երեք երգել կինս երգի, հա, միանգամից փաթեթ են։ Շատ ձեռն դու փաթեթ։ Կեցեք, կեցեք։ Ո՞վ է նկարում ձեր տանը։ Երկուսից էլ նկարում ենք իրականում։ Ահա։ Շատ ստեղծագործումներ։ Դա Այդիկի։ Այդիկն է նկարել COVID-ի ժամանակ։ Երբ որ բան չունես անելու, անում ես ամեն ինչ, ինչ որ սիրտը ճուտվանից ուզում էր անել։ Որտեղ մենք իսկ այս նկարները հետաքրքիր Երևանյան պատկերներ։ Այո, սա հին Երևանի մեր ոնց որ հին փողոցներն են, պատվիրված է Տիգրան Հովանեսյանի մոտ, Վերնիսաժում կամ մի հիանալի նկարիչ ոնց տեսնում եք եւ տենց մենք բայց երևում է որ հին նկարներ են, որովհետեւ այ Ռաֆ Մագնիշի մեքենա վստահաբար հիմա չկա, չէ՞, այստեղ Ռաֆ կա։ Հա, ինքը տենց փորձել է հենց հին ժամանակվա Երևանը պատկերացնել, որովհետեւ Այդիկի հայրիկը Արամի փողոցում է ծնվել, հենց բնակվել է ու ինքը սիրում էր հենց վերականգնի այդ հին իրա տպավորությամբ իր քաղաքը ինչպես է եղել։ Շատ լավ, իսկ այն գրադարանում մեծ խոհարարական գրքեր կան։ Այո։ Փորձում եմ հասկանալ, որքան է պրոֆեսիոնալ խոհանոցում եւ ով է ավելի հմուտ։ Այն այն ամենաձախ կողմի վերևից երկրորդը, տեսնում եք, մի քանի սենց դիքատարսած։ Այո, ես ուղղակի գիտեմ ինչ որտեղ է դրված։ Հենց խոհարարական են նրանք, բայց որ անկեղծ ասեմ, այնքան բարդ ու անմիտ պատրաստման եղանակներն են մեջը, որ երբեք ոչ մի բաղադրատոմսեր, այսինքն այնքան քթուկված են, որ շատ չեք պատրաստ։ Այո, մենք երբեք ոչինչ չենք պատրաստել այնտեղից։ Իսկ ով է ձեր տանը հաճախ ավելի խոհանոցում լինում։ Երկուսս էլ, բայց ավելի հաճախ Հայդիկը։ Հա։ Իսկ ով է համեղ պատրաստում ու մոտեստացում, միշտ ասում են, որ տղամարդիկ շատ ավելի լավ են։ Երբ որ ես պատրաստում եմ, այո, ինքը սիրում է, որովհետև ինքը պետք է նստի, վայելի, հետո ֆիլմ ենք դիտելու, հետո գինի ենք խմելու։ Ցուցակատարությունը։ Այսօրվա սցենարն եք պատմում, թե ընդհանրապես էլ։ Ընդհանրապես։ Այսօր ֆիլմ չենք դիտելու։ Լավ, մեր այսօրվա սցենարով հիմա պիտի ասեք ինչ եք պատրաստելու, ես առաջարկեմ գնալ Ծիրան սուպերմարկետ գնումների, վերադառնանք եւ արդեն նկարումը շարունակենք խանոցում։ Դե լսում ենք։ Մենք այսօր կպատրաստենք, սկսեմ ես, քանի որ ես եմ առաջի հատվածը անելու։ Աղցան կպատրաստեմ ես ռոկֆոր պանրով եւ տենց շատ ինքը համեղա լինելու, չեմ ուզում ամեն ինչ պատմեմ, կտեսնեք։ Նաեւ մենք ունենք, եթե գտնենք խոզիմիս, գտնենք խոզիմիս, ժամային առումով վստահ եմ։ Ինչ եք այդպես ասում, ինչ որ Հայաստանում բան է փոխվել, խոզիմիսը կարող է արդեն հա չլինի, հանեն։ Քանի որ ժամը 7-ին ենք արթնանում։ Հա, 7-ին արթնանալու հետ է կապված։ Այո, այդպես համեմատում եք այն, հա, մուսուլմանական երկրների մսկիտների մշակույթը, հա, որ բայց նա 5-ին է, 7-ին չէ։ Մուսուլմանական երկրներում ժամը 5-ին է այդ ձայնը։ Այդտեղ խոզիմիս չեն օգտագործում։ Այո։ Լավ, եկեք չքաղաքականացնենք։ Եթե ասում եմ զուտ նայած խոզիմիս, եթե լինի, կպատրաստենք խոզիմիս նրան սոուսով։ Վստահ եմ Ծիրան սուպերմարկետում խոզիմիս կա, ուրիշ չկարծոր։ Ինձ դա է հարկավոր։ Եթե չլինի, հետո ինչու՞ մի բան արել։ Որ կարող է չլինել այս սեզոնին։ Կաշխատենք գտնենք։ Շատ կարևոր է մի մասնիկի այդ։ Լավ, առաջարկում եմ ընդմիջել, գնանք Ծիրան սուպերմարկետ, գնումներ կատարենք, վերադառնանք եւ շարունակենք մեր նկարանումը խոհանոցում։ Այո։ Սիրով։ Գնացինք։ Իզուր ակցենտը դրեցինք այդ ակլորի թեմայի։ Կարենք փոխենք։ Չէ, կտրենք։ Ինչ գրել ենք, չէ, ինչի փոխենք։ Լավ, դուք նիթ հասած սկսեցիր հետո, եթե գտնենք լավ։ Բայց դու ո՞վ ես ենք ասեն։ Շուտ ենք արթնանում, խոսիմիս է սարվում։ Լավ, գնացինք։ Ձեր մեքենայով են գնում։ Այո։ Հա։ Ահա, մենք կրկին ձեր բակում ենք։ Փաստորեն այստեղ պարկինգի խնդիրներ եք ունեցել, հա։ Պատին գրել եք, որ այստեղ չկանգնեն, բայց չէ՞ որ սա ընդհանուր այսպես օգտագործման տարածք է, թե՞ սեփական տարածք է։ Սա մեր պատն է, լավ։ Այնքան հանդարտ է այս սիտուացիան, որ մարդ չի ապրում։
Ոչ, մարդ չտեսա։ Բարձր արդեն, բայց ավտո կանգնում։ Ավտո կանգնում։ Բավականին հանգիստ է, որովհետև վերջի տարիներին, կարելի ասել, հիմնականում բոլոր տները դարձել են հյուրատներ։ Այո։ Հիմնականում տուրիստներ են այս փողոցում բնակվում։ Քիչ առաջ ռուս մի հատ տղա քնտրում էր այն տունը, որտեղ որ պիտի բնակվեր։ Պարզ է, Վարդան, իսկ դուք որտեղ եք մեծացել, որ թաղամասում։ Ես Քաղաքաբովյան։ Ահա։ Պարզ է։ Դուք դե ձեր տունն է, չէ՞, այստեղ, որքանով որ ես գիտեմ, չնայած մեծացել եք Սիբիրում, բայց այստեղ հա, ամեն տարի պարտադիր կամ տարին երկու անգամ պարտադիր գալիս էինք դրա համար։ Նայեք, հաճախ գնում եք Սիբիր, թե՞։ Քանի որ ծնողներս ընտեղ են, այո։ Այդ ես քեզ բարձեմ քո կյանքը ճանապարհունի։ Ռուս առաքիչ էր, տեսակ։ Այո, հիմա տենց ավելի ոչ այդքան հաճախ երևի թե ինչքան ուզում էի, որովհետև ծնողներս այնտեղ են, բայց ամեն դեպքում էլի տենց տարին մի անգամ կամ երկու անգամ անպայման գնում եմ։ Միացնե գնում։ Միաշնակ։ Զոքանչի մոտ։ Այո։ Հատկապես ձմռանը։ Նորմալ են հարաբերությունները իդեալական, հա։ Անկեղծ։ Դե որ այնքան հեռու է Զոքանչի, իդեալական կլինեն հարաբերությունները։ Չէ, չէ, եթե շփումով էլ նայենք, թե աներ հայրիկի հետ, թե Զոքանչ մայրիկի հետ, այտենց փորձը մաքսիմ գրական։ Ներկայացնեմ ինձ դիմելաձևը ու ID-ին։ Ինձ Վարդան ջան, ամեն ID-ք մի հատ էսի վերցրու։ Գեցեք։ Դե կրայում եմ սա ձեր մեքենան։ Այո, մաքուր լվացած։ Այո, մաքուր լվացած։ Հիմա ես առաջ տամ, որ հարմար կարողanak տեղավորվեք։ Ես կարծես տեղից եմ նստում։ Այդ այն պիտի խնդրեն կարող որ հետևը նստի, տեսնում եք, չէ՞, պետք է ձեզ համար դուռը բացեր, այսպես սցենարով, որպեսզի այո, հա՞։ Բայց դու ասացի սցենարով դենց չանենք։ Հա, ես որ միշտ տենց ես անում, այսօր տենց մի արա։ Հուսալ տեղ թողեմ, չէ՞, ասեմ դուռը չբացեմ։ Գնացինք։ До свидания, до новых встреч. До свидания, до новых встреч. Դե գնացինք։ Այդա փաստորեն ձեր տան վարորդը միայն ձեր ամուսինն է, թե դուք էլ եք մեքենա վարում։ Վերջին մի ամիսը միայն մեր ամուսինն է։ Մինչ այդ Էհ, ես էլ եի վարում։ Ինչ տեղի ունեցավ, ինչու այդպես։ Վաճառեցինք մեքենան, քանի որ արդեն տենց ոնց որ ժամանակն էր իրան վաճառ, ճիշտ վախտն էր տենց իրան։ Որ գնաց։ Ազատվել է նրանից։ Գնաց, այո։ Մենք իրանից ազատվեցինք եւ դեռ չունենք նորը, որովհետեւ համ ֆիզիկապես չենք հասցնում, համ միտք չկա, իմաստ չկա էլի ունենալ մեքենա, քանի որ ես իմ բոլոր տենց գործունեությունը կենտրոնում եմ, մենք տենց իրար հետ դիճնում գնում ենք ու մնացած ամեն ինչը գիտեք, պարկովկայ շատ մեծ խնդիր ունենք։ Հետևաբար ոդկով շատ ավելի արագ է ամեն ինչ։ Բայց լավ է, եթե ամեն ընտանիք մի մեքենա ունենա, Երևանում այսպես Երևանը կբեռնաթափվի, մեքենաները հիմա շատ են։ Շատ լավ, իսկ այդա բացի աշխատանքից, երբ որ այսպես ազատ ժամանակ եք ունենում, այսօր կիրակի է, եթե մենք չգայինք, ինչով եք զբաղվելու Երևանում, ինչ եք անելու հետաքրքիր, ուր եք գնալու Երևանում։ Ճիշտը որ ասեմ, ներկա պահին մենք երազում ենք ունենանք տենց ինչ որ մի հատ կիրակի կամ մի քանի ժամ, քանի որ մենք քնում ենք 3 ժամ քրոնիկ եւ առավոտյան ունենք տենց էլի նկարահանումներ, հիմա իրար հետ ենք շատ հաճելի ժամանց անցկացնում ժամանակ եւ իսկ չգիտեմ, երբ որ լինում ենք ազատ, աշխատում ենք գնալ քաղաքից դուրս, հիմնական ոնց որ տենց ինչ որ կանաչ կողմ ուղղությունը, որ կողմ Տավուշ լորի, այո, Տավուշ լորին տենց ամենա սիրած հատվածներն են մեր։ Շնորհակալություն, լորին իսկապես շատ լավն է, Տավուշը նույնպես։ Ես նայում եմ YouTube-ում ձեր վերջին տեսահոլովակը, 12 օր առաջ է տեղադրված, արդեն 87,000 դիտում ունեք, հա՞։ 87, մենք շատ լավ, մենք 84-ին էին կանգնել։ 87, շատ լավ, շատ շնորհակալ եմ այդ ամբողջ 87,000-ին։ Մենք նկարում իրականացում ենք հուլիսի 24-ին, սեպտեմբերին է եթերը լինելու, այնտեղ կարող է արդեն 500,000 լինի, արդեն Սուրենը ստում էր Դավիթի հետ միասին, դուրիմացություն չլինի։ Այսպեսի լեկտի սուտերը շատ լինեն իրականությունում։ Դիտումների պահանջ ցանկությունն է, հա, բայց 87 շատ լավ է։ Ճիշտ ասած, այո, շատ լավ է, հատկապես որ 84-ին էին կանգնել եւ անսպասելի իմացանք, որ 87 է արդեն դարձել։ Անկեղծ ասած, չեմ կարող ասել ինչ որ ասենց, ով չունի պահանջ, սովորեն են պահանջ, բայց
Ուղղակի շատ հաճելի է, ինչ ասեմ։ Հասկացա։ Լավ, կարող ենք Վարդանին 2 հարց տալ։ Այդ դա թույլ կտա՞ք։ Իհարկե։ Ահա։ Վարդան, երբ որ ձեր զոքանչը Սիբիրից գալիս է Երևան կամ Հայաստան, ուր եք տանում նրան։ Ինչով եք կարողանում զարմացնել կամ հյուրերի ընդհանրապես։ Երեք գնացել են Գյումրի։ Ու ես մաքսիմում փորձում եի ձեր զոքանչը այստեղ ներկայացնել։ Այո, այս բանն է այստեղ։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Իմ գլխարկը լավն է։ Այո, այս նույնը։ Հա։ Այո։ Եթերային է շատ։ Այո։ Եվ ինչ էի կանում Գյումրիում։ Գնացել ենք Գյումրի զբոսնելու եւ ունենք միջոցառում։ Համեր։ Չէ, ընտանեկան միջոցառում էր, որ պետք է մասնակցենք ու զուգահեռ փորձեցինք ես զուգահեռ բոլոր իմ գործունեությանը փորձում եմ նաև ունեմ փոքրիկ բլոգ YouTube-ում, մի քանի փաստ է կոչվում, փորձում եմ ներկայացնել Հայաստանի տարբեր վայրերի մասին հետաքրքիր փաստեր։ Ահա։ Գյումրին 2 հաղորդում ունեմ Գյումրին նվիրված ու այնքան այնպես է ստացվել, որ ես ընթացքում ուսումնասիրել եմ ու մաքսիմում 3 ես աշխատում եի ընտանիքի համար որպես գիդ։ Փորձելով ներկայացնել թե բերթերը, թե փողոցները, եկեղեցիները, որն է առաջինը եղել։ Ահա։ Որը, բայց ես նայեմ, դեռ չեք տեղադրել YouTube-յան ձեր ալիքում, հա՞։ Հետաքրիր փաստերը Գյումրու մասին։ Իմ ալիք ուրիշ է։ Իմ ալիքը Վարդան MN է։ Ահա, շատ լավ, լավ։ Խառնեց։ Լավ, հարցման այս հատվածում մենք միշտ հետևյալ հարցն ենք հնչեցնում, առաջինը ակնկալում եմ, որ Վարդան դու կպատասխանեք, ինչը կարելի է Հայաստանում փոխել, որ մեր հայրենակիցների կյանքը մի փոքր ավելի հեշտանա։ Ես այսպես կենցաղային մակարդակի վրա եմ ասում։ Մեր կենցաղում ինչը կարելի է փոխել։ Վերջի շատ ինքը մի տեսակ շատ բարդ հարց է, որովհետև շատ բաներ կա, որ կարելի է փոխել։ Նախ եւ առաջ առաջինը պետք է ոնց կարելի է ճիշտ գրագետ ներկայացնել հարգանքը մեկը մյուսի հանդեպ, առաջնահերթ, որպեսի մարդ մեկը մյուսի աշխատանքը հարգի, դու հարգես աղբ չնետես քո մեքենայից, օրինակ վերջի շրջանում գուցե լավ է, ինչ որ խրատական է դա նկարվում, բայց երբ որ ռուսներն են նկարահանում, թե ինչպես են մեքենայից ծխախոտը ծխելուց հետո գցում, մի տեսակ այդքան է հաճելի չէ, էլի։ Նամանավան ծխախոտը վերջերս Սևանի մայրուղում տեսնում եմ շշերը ինչպես են շփոթում։ Այո։ Մեքենայից։ Շատ լավ, այս է ձեր պատասխանը նույն հարցին։ Ես երևի չգիտեմ, ինչ որ կարող են նյութական ես պատասխանել։ Կարող ենք ինչ որ ասենք շատ հասարակ բաներից կարող ենք մենք սկսել, օրինակ, որ չկտրվի մեր ջուրը, լույսը եւ մենք ունենանք ինչ որ ստաբիլ օր այդ առումով։ Ամեն օր։ Դե մեր ջուրը, լույսը եւ գազը կարծեմ մեր ձեռքերում չէ այլևս, այնպես որ հարևանների մեր բարեկամ երկրի հետ պետք է շատ լավ հարաբերություններ ունենալ, որպեսզի նրանք չկտրեն։ Այո։ Մեր ջուրը, լույսը եւ գազը։ Իսկ առհասարակ ես շատ համաձայն եմ, մենք չենք բացարձակապես իրար չենք հարգում։ Կարելի է անկախանալ արևի էներգիան օգտագործել կամ քամու էներգիան օգտագործել։ Այո, ու իրականում մենք հիմա կարծես թե անցնում ենք այդ օգտագործել արժներ։ Այո, մենք կարծես թե այդ ուղու վրա ենք, էլի, ես ինչ-որ տեսնեմ։ Եվ վարելիքս է կարելի է ազատվել, էլեկտրական մեքենաներ գնել։ Լավ, գնացին գնումների, կշարունակենք խոսակցությունը արդեն սուպերմարկետում եւ տան։ Գնացինք։ Պատրաստ եք գնումներ կատարել։ Այո։ Այհաճի եկել ենք։ Հա, ուղղակի ես ասեմ, այնտեղ էլ գովազդ կա, նայեք։ Պարտադիր չէ գալ Ծիրան սուպերմարկետ, կարելի է, այո, այցելել ծիրան.mk-ը եւ օնլայն պատվիրել, իմիջիայլոց նաեւ արտասահմանից կամ 8022 Ուաու, էլ շատ լավ է։ 400-ամարով զանգալ, գնումները կատարել, շատ արագ կբերեն, ժամանակ կարող եք խնայել, վառելիք եւ այլն։ Այո, սիրով։ Սկսեցինք։ Իհարկե։ Ահա, սայլակ հարկավոր է։ Կարծում եմ, այո։ Ես հիշում եմ, մեզ նուր է հարկավոր, ինձ թվում է ամենաբարդը նուրն է, գնանք տեսնենք կա նուր։ Գնանք։ Նուրը դեպի աջ, այո։ Ահա։ Ես չեմ տեսնում, բայց կա հենա նուր։ Կա նուր։ Այո։
Չէ, թե խնձորը։ Ոչ ասել են։ Ուլիս ամսին նուր կա, հա, աստորը։ Չկա, չէ, հա։ Բրավո։ Ահա։ Ձեր ամուսինը գտավ։ Այո, բոյով լինելու առավելությունը դա է։ Էլ ինչ եմ ես հարկավոր բանջարեղենի բաժնում։ Ճիշտն ասած, բանջարեղենից ես շատ կուզենամ ռուկոլա։ Կներեք ռուկոլա ունեք դուք։ Ռուկոլա, այո։ Ուրա։ Երկու հատ նուր։ Ահա, ելնելով զուտապահովությունից։ Ինձ պատկերը ինքը ճակեր չունենա։ Չունի, չունի։ Ահա։ Այդա ինչ եք փնտրում։ Ազնվա մորի եմ նայում եւ ռուկոլա, մի հատ ռուկոլա։ Ահա։ Վերջ բանջարեղենը բայց։ Շնորհակալություն։ Ոչ, մենք այսօր խմելու, ինձ հետ արքիրը։ Ինչ ենք խմելու, կարծում եմ գինի։ Ունեք գինի, թե ես ընտրեմ գինի։ Ես կարողանում եմ, հասկանում եմ։ Գներեք։ Որն է լավ գինի, որն է վատ գինի։ Ոնց եք ուզում։ Մենք տանել ունենք, կարող ենք վերջը, եթե ունենք։ Այո, տանում եք, ունենք լայն տեսականի։ Եթե լայն տեսականի ունենք։ Շատ լավ, տանը կընտրենք ձեր։ Չերի լոլիկ է հարկավոր մեզ։ Այո։ Միջալով ցուցակ ունեք, թե։ Ցուցակ կազմել եմ ես, բայց ոնց տեսնում եք, նաև հիշում եմ։ Բարձր։ Չէ, գրել եմ։ Սովորաբար առօրյա գնումները ինչպես են տեղի ունենում, այդա դուք ձեր ամուսնուն SMS եք ուղարկում։ Չէ, իրար հետ են ցուցակով միասին, հա։ Թեկուզ որ ինքը այդքան չի սիրում այդ պահը, բայց Շուտ ասեմ, տանը միասին եք, ռեստորանելուս միասին եք, աշխատավայրում միասին եք։ Աշխատանքի այն մյուս աշխատանքի տարբեր տեղեր են գնում։ Այո։ Լավ, ես կարծում եմ բանջարեղենի բաժնում դուք ձեր գնումները կկատարեք։ Մյուս մասը, հա, ես գիտեմ, միս պիտի գնենք ոզի։ Շառնակենք այնտեղ, լավ։ Եվ այսպես մեզ խոզի միս է հարկավոր։ Խնդրեմ, Վարդան, ընտրեք։ Խոզի մատ վերցնում ենք։ 8-ից 10 կտոր։ Վարդան, նկատի ունեցեք, որ ես չեմ ուտում։ Երևի մի 8 կտոր, հա։ 8 կտոր, լավ։ Ես 8-ից 10 էի։ Շատ լավ։ Շատ ավելի լավ կլինի։ Վարդան, եւ այդա մինչեւ քշերուն են կարելի է ձեր ուշադրությունը, հա, հրավիրել այս կողմ։ Ուրեմն ծիրան սնունդը մեզ առաջարկում է սեփական ապրանքանիշ է իր, այստեղ պատրաստված է տեղական թարմ մսից, վստահեցնում եմ, այ պոլուֆաբրիկատներ են, որոնք իսկապես շատ համեղ են, խորթ եմ տալիս օգտվել։ Շատ հարմար բան է։ Վստահաբար որակով է, վստահաբար պատրաստված է տեղական թարմ մսից, այնպես որ երբ որ ժամանակ չունեք, միանգամից այստեղ կարելի է գնել եւ աղացած միս եւ տեսնում եք ամեն ինչ կա, ինչը կապված է մսի հետ։ Շատ լավ։ Ահա, գնանք տեսնենք ինչ տեղի ունեցավ։ Վստահ եմ, որ շատ լավ կտորներ է դրվել։ Դե, կշռեք, վերցրեք, մենք Դավիթի հետ ձեզ դրամարխում սպասում ենք։ Շատ լավ։ Միջալյոս շատ լավ հացի բաժին կա, եթե հացի կարիք ունեք, հա, հացը պետք է վերցնենք։ Անպայման։ Սպասում ենք ձեզ։ Բավականին արագ ստացվեց, հա, ամեն ինչ։ Հա, շատ օպերատիվ։ Շատ լավ, իսկ ինձ հետաքրքիր է, դուք կուտակային քարտ ունեք Ծիրան սուպերմարկետի։ Ոչ, ցավոք, թե ճիշտ նա։ Արդեն ունեք Ծիրան սուպերմարկետը նվիրում է ձեզ։ Շնորհակալություն։ Մինչև 20,000 դրամ գնումների դեպքում 1% է կուտակում, 20-ից 30,000 դրամի դեպքում 2%, 30-ից եւ ավելի 3% է կուտակում։ Ահա։ Ինչալյոց այնտեղ նաև արդեն կուտակված դրամ կա, նվեր է ձեզ։ Տեսնում եք ինչ գեղեցիկ տոպրակներ են մեզ նվիրում նաև։ Այո, հետ էի նայում, որ ես շատ սիրում եմ տենց տոպրակներ, անկեղծ ասած։ Շատ։ Այո, ես էլ եմ հրաժարվել պլաստիկից։ Ահա, հիմա տեսնենք որքան պիտի վճարենք։ Եվ այսպես 18,518 դրամ եւ 01 լումա ես առաջարկում եմ վճարել։ Ոչ, ինչու՞։ Դուք հյուրեք եկել։ Անկայ պատճառը։ Հաղորդման ռեյտինգը փոխվի եւ բարձրանա։ Իհարկե, սիրո, բայց ոչ այս անգամ, լավ։ Ինչու՞։ Հիմա մենք կուտակային ենք օգտագործում։ 3 աշխատավարձ եմ ստացել։ Ոչինչ։ Իսկ դուք երբ եք ստացել։ Մենք կստանանք։ Կստանանք։ Այո։ Ստացել ենք, շտով եք ստանալ։ Լավ, շնորհակալություն։
Այ դա Վարդան, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են։ Օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ծավալեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ուշադրություն 100% բնական կակաո ենք բերել, որը յուրահատուկ համ եւ բուրգ հաղորդի յուրաքանչյուր թխվածքի նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեր եւ ձեր ընտանիքի համար։ Արդեն 20 տարի հայկական շուկայում է, շատ որակյալ, շատ համեղ, հուսով եմ կարգախոսը հիշում եք, ընտրյալ, հատիկ, համիգախնիկ, Մարանիկ, սիրով նվիրում ենք, շնորհակալություն շատ, շնորհակալություն, անպայման կփորձենք, հենց կարող հենց այսօր էլ։ Այդա Վարդան, ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճը իր համային որակական հատկանիշներով, ինչպես նաեւ անհամեմատ մատչելի գնով բացահայտում կլինի էսպրեսո սուրճի սիրահարների համար։ Ներկայացնեմ Տորաբիկա կապուչինը 3-1-ում լուծվող սուրճը, որը ունի 100% բնական բաղադրիչներ եւ իհարկե համային յուրահատուկ եւ անմոռանալի հատկանիշներ։ Coffee Joy Խլասկաբլի թե իր արտադրման տեխնոլոգիա եւ հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ։ Lebo սուրճ 3 աշխարհամասերից։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն շատ։ Վստահ եմ շատ եք սպառում սուրճ։ Այո, շատ շատ։ Դե սպառեք Lebo սուրճ։ Սիրով։ Սլավադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա մայոնեզն ունի ընդգծված նուրբամ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան սլաբադա մայոնեզով կդառնա նուրբ եւ ավելի համեղ։ Սլաբադա բուսավողերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակարին ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Սիրով նվիրում ենք եւ խորհուրդ ենք տալիս օգտագործել սլաբադա։ Շնորհակալ ենք շատ շատ։ Շնորհակալ ենք։ Եվ այսպես մենք Ծիրան սուպերմարկետից արդեն 1-1.5 ժամ վերադարձել ենք, չէ՞։ Այո։ Նախապատրաստվում եք եւ վերջապես պատմեք։ Եվ վերջապես քանի չի ավարտել մեր ռուկոլան։ Հա, սիրելի հերոստատիտով ես ձերքով չեմ կարողանում անտարբեր մնալ անընդհատ։ Թող դա վերջինը լինի, լավ, այսքանը թող գոնը մնա, թե չէ կես մարդու սալատա ստացվի դուք։ Միթե վերջին ռուկոլան եք դուք։ Ինչ ենք անում։ Արդեն պատրաստում ենք, որ միսը պետք է մայնադացնենք, համեմենք, համեմենք, հա։ Մաքսիմում փորձում եմ հայերեն։ Հայերեն բանա, բաստուրմա դնենք։ Հա, բաստուրմա դնենք։ Բաստուրմի։ Բայց այնուամենայնիվ բանում ենք, պատրաստել ենք տանը։ Ջեռոցում։ Ջեռոցում։ Բանում չեք կարելի։ Գիտեի, որ դուք այդպես ավանդական կրակ չեք վառելու եւ այլն։ Փորձեցինք մի քիչ տարբերվենք, էլի, այո, եթերային։ Դե դա սկսեք։ Այդա ինչ չէ քրնեք։ Իրականում ես տենց ուզում եմ ինձ զբաղացնեմ, էլի, քանի որ աղցանը շատ ավելի արագ է պատրաստվում, քան բաստուրմելը Վարդանի, դրա համար քան ինքը բաստուրմում է, ես պատրաստեմ պաղպաղակ։ Պաղպաղակ։ Բուսական պաղպաղակ։ Ինչ է իրենից ներկայացում, խնդրեմ։ Իրենից ներկայացում, ի շատ հեշտ բան է իրականում։ Մի օպե հասկանանք ինչպես է համեմում, հետո դառնանք դառնանք։ Մարանիկի սև պղպեղ ավելացվեց։ Կարմիր։ Կարմիր։ Այս սևը մնաց, չավելացրեցի։ Սևը դեռ չեմ ավելացրել։ Կարմիր։ Քաղցր պղպեղ ավելացրեցի, հա։ Հետո կծում, ճիշտ է։ Ուհ։ Եվ սևը։ Արդեն ես հերթականությունը խառնեցի։ Լավ, ինչքան էլ ավելացնեք, վնաս չունի, ինչքան շատ համեմեք, այդքան համեղ կլինի։ Ես կարծում եմ։ Համամիտը։ Ահա, այսպես ձեռքերով էներգիան փոխանցելով։ Այո։ Կարևոր է, որ լինեն լվացած ձեռքերը, մեր դեպքում միանշանակ լվացած ձեռքերը։ Իսկ այստեղ ինչ ունենք։ Դա պատրաստի համեմունք է, որը միջև այդ արդեն խառնել եմ։ Ինչ համեմ, ինչ է ներկայացնում իրենից։ Երկու տեսակի աղ ու տարբեր չորացված կանաչիներ, սա քացախ է։ Քացախ է։ Այդա խնդրում եմ մեկնաբանեք,
պաղպաղակը իրենից ինչ է ներկայացնում։ Իրականում շատ հեշտ բան է։ Կբացեք, տեսնենք ինչ է այդտեղ, շատ հեշտ բան։ Իրականում շատ հեշտ բան է, այստեղ սառցախցիկից հանած բանաններ են, կոկոսի կաթ է, վանիլին է մեզապ։ Քանի որ մենք տանը ճիշտ ասած չենք օգտագործում սովորական կաթ, որովհետև ես առհասարակ չեմ սիրում կաթնամթերք, Վարդանն էլ արդեն չի սիրում կաթնամթերք, հիմա դրա համար վարակել եք, հա՞։ Վարակել եմ, այո։ Դա պարտադիր պայմաններ էլի ամուսնանալուց, որ կաթ չմտնի մեր տուն։ Հիմա դրա համար բուսական տենց ինչ-որ տարբերակներ ենք գտել եւ պաղպաղակը եւ մնացած տարբեր տեսակներ։ Ես է պաղկի շրջանում կոկոսի կաթով եմ խնդրում պատվիրում սուրճը։ Ահա, կացախ ավելացրեցինք փաստորեն։ Այո, ես մի քիչ շուխուրանեմ։ Մի քիչ, բայց ես բաղադրատոմսը սովորել եմ ճիշտ ասած Արցախում։ Ես ունեմ Արցախի մամա։ Ահա, նուրն էլ վերջում կտեսնենք, իրենց եմ սովորել։ Մեսի դա մամայի բարբարն է, Արցախի բարբարին։ Ինչ ես։ Մատաղլնեմ։ Պատար։ Լավ։ Այդա խնդրեմ։ Շուխուրեմ։ Այո։ Ուղղակի խնդիրը նա է, որ քանի հոգու համար եք պատրաստում։ Մի-մի գնդիկ բոլորիդ կհերիքի։ Մի-մի գնդիկ, դա գնդիկել է դառնալու։ Այո, միանշանակ։ Ո՞նց պաղպաղակը։ Ուհ։ Էլ ինչ տարբեր։ Անպայման վանիլին, մի պստիկ, մի պտղունց։ Այդա ով է, ով ձեր երկերի հեղինակ, ով է ձեզ համար ստեղծագործում։ Այդա Արամին է ինձ համար ստեղծագործում, ճիշտ ասեմ։ Ամեն առավոտ երեկո ցերեկ տեսնում եմ հայլու մեջ իրան։ Ճիշտ ասած, ես եմ գրում իմ համար իմ բոլոր երգերը։ Իսկ որտեղից ու ինձ եք ոքի շնչվում։ Պաշտպանի կողմ պետք չի նայել, չեմ կարծում որ, հա։ Նույնիսկ։ Չէ, իրականում այնքան տարբեր աղբյուրներ կան ոքի շնչման։ Օրինակ, օրինակ հենց կյանքը ինքն իրեն։ Օրինակ, չգիտեմ, երբ որ դու դուրս ես գալիս փողոց, ես շատ եմ սիրում մարդկանց սենց զննել, երբ զբոսնում եմ կամ ինչ-որ սենց մեքենայի մեջ եմ նստած, ինչ-որ թետաքրքիր է մարդիկ իրենց ոնց են պահում, առհասարակ ֆիզիոլոգիան շատ սենց թետաքրքիր է, ու տարբեր պահեր են լինում, թե դրական, թե բացասական, որ սենց ոքի շնչում են քեզ, ու քանի որ ես իմ տեսակով սենց շատ թեթև, ոչ բոլորի համար, բայց ամեն դեպքում թեթև մարդ եմ, ես տենց կատակ Վարդանի խիստ հայաց կնայեմ։ Այո, ես դրա համար հիշեցի, ես պստիկ նշում, ոչ բոլորի համար, բայց բավականին թեթև մարդ եմ։ Այս վերջին շրջանում հասկացել եմ, որ այդ թեթևությունը ինձ թվում է մեր երկարվեստի մեջ շատ պակասել է։ Ու հենց վերջին կարող է եւ ոչ վերջին, այլ նախա վերջին տեսալովակը հենց տենց թեթև խաղարկային բանա է, էլի, իրանից ներկայացնում ուրախ ինչ որ սենց թեթև բան։ Դրանով տենց ոգեշնչումը ինքս է։ Ձերտանը փաստորեն դուք եք, հա, դրանով զբաղվում։ Այո, խեղճ ամուսին։ Մի խոսա, ոչ բան դու միաս։ Տարքիս։ Վերջ։ Լավ, ես բանանեմ։ Ես հիմի պիտի ձեզ խնդրեմ այդ թեթև երկերից ինչ-որ մի երկ երգեք մեզ համար։ Երգ եմ, իհարկե։ Հերոստատուի համար։ Իհարկե։ Կարող է բերելան իրար հետ երգենք։ Այ, իրար հետ շատ ավելի, այո։ Իզուր մի անգամից հերոստատով գնահատականը կտա, ով է ավելի տաղանդավոր, ում ձայնն է ավելի հետաքրքիր, արդյոք դուք լրացնում եք միմյանց, թե խանգարում եք միմյանց։ Սկսեցինք։ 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 Երեք, կրկներքից։ Սկզբից չէ։ Բերել այդ։ Երեք, չորս։ Բերելա, բերելա, փափախը, բերելա, քամին, բերելա, բերելա, փափախը, բերելա, շեմին, բերելա, բերելա, փափախը, բերելա, քամին, քամին, բերի, զանա, շեմին։ Հետո այսօր։ Այդ շարունակ մենք։ Այո, փկուի եւ զուռնայի այնտեղ փկուի անկեղծ լինենք։ Պոկուի հատվածը դժվար մենք։ Հասկանալի է։ Ասում ենք ազնվա մորին, որը կրկին մի քիչ արդեն հալվել է, քանի որ։ Այո։ Շատ շոգ է։ Այդա Վարդան, ինչու է մեր երկրում երկարվեստում, էստրադայում որքան անճաշակ, որքան պրիմիտիվ, այդքան վաճառվող եւ այդքան լսելի։ Պաճառը ասեք ինձ։ Պաճառը, եթե մենք իմանանք, մենք փորձենք ինչ-որ մի բանով փոփոխել, բայց դուք չգիտեք, բայց այդան գիտի։ Բոլորը փորձում են արդարանալ, ասելով որ պահանջարկ կա։ Պահանջարկ կա հենց
6-8 ֆորմատի երկերի, ոչ հայկական երկերի, երբ որ երաժշտությունը վերցում ես բացարձակապես ոչ միայն եվրոպական արտիստն է երաժշտություն, այլ մեր ադրբեջանական, թուրքական, թուրքական երկիչն է երաժշտությունը, բառեն ես փոխում ու փորձում ես դա վաճառես, բայց փաստորեն ապաստ, երբ որ դու քաղաքով քայլում ես, մեքենաներից այդ երկերը հնչում են։ Այո։ Ու այսօրվա դրությամբ բոլորը շարժում են դիտումներով։ Այդ երկերը ինչ են նշանակում։ Մենք դասյարակության ճաշակի խնդիր ունենք, հա, դա է, թե մեր արյան գենի մեջ է նստած դա, որն է խնդիրը։ Ինչ թվում է, ես եթերային չի, Վարեմ Սահակյանը մի հատ խոսքեր ունի։ Որն է այդ խոսքերը։ Լավ, եթերային չի։ Կրկին եթերային չի։ Լավ, եթե նոր գործողություն չունենք, կարող ենք ընդմիջել եւ կշարունակենք, հա, դուք դեռ պետք է աղմեկեք։ Այո, միանշանակ։ Չասես Վարամ Սահակյանի խոսքերը, մենք է գիտենք։ Ես դրա վրա ասեցի։ Բայց չէ, իրականում խնդիրը ինձ թվում է, այդ երեխա ժամանակվանից տանը ինչ լսում են, ինչ հիմարություն լսում են, չի բանանում։ Այո, ինչ անընդհատ, ու բանա, այնուամենայնիվ մենք կրթության խնդիր ունենք, ու ճաշակի խնդիր ունենք, ասենք, քանի տանն են երեխա ժամանակ Բախ կամ Մոցարտ միացնում, որ երեխան լսի եւ այլն, չէ՞։ Ես օրինակ չեմ հիշում, չնայած օրինակ փոքր ժամանակ ես մեծացել եմ Քերիսեր, շատ սիրում արտասում եմ երաժշտություն, ես փոքր երեխա եմ եղել, ես լսում եմ Սելին Դիոն, Ուիթնի Հյուստոն, Ռոքսետ։ Ես էլ ճիշտ ասած, ինձ լրիվ ուրիշ երաժշտության ներքո եմ մեծացել, այո։ Անկախնանից, որ ես մեծացել եմ Աբովյան քաղաքում, չնայած որտեղ որ գնում էի, միևնույն է, այն ժամանակ պապայի հետ ծանոթանալուց հասկացանք ինչ կլսեի դու։ Հա։ Ափսոս խուսափում է կադրից, միգուցե համոզենք վերջում լինի։ Ինքն է խուսափում։ Հազիվ ենք պահում կադր չմտնի։ Երեք օր ասում եմ։ Էլի բանան ավելացրեցի, դիմիտես։ Հա, ուզում եմ մի հերոստատիտողը չտեսնի։ Պետք չի ամեն ինչ տեսնեն, լավ, մի քիչ էլ գաղտնի թողնա։ Ոայ։ Թող գրենք ասեն։ Այսպես էլի միշտ կանայք տղամարդկանց ուղեղը լավ ճանադառնանք։ Անընդհատ խանգարում եք, այդա պաղմկում եք, շփվում եք, չէ՞, վարթանե շփվում եք։ Գեղեցկացնում ենք։ Բոլոր այն թեմաներն էլ զայնացնում ենք։ Պաղպաղ պատրաստ է։ Այո։ Ահա։ Հետո ամեն դեպքում մարդ ես։ Որպեսզի ավել պակաս որևէ բան չլինի, միշտ շուխուրը կա։ Դավիթը ֆիքսել է, փորձում է հասկանալ ինչ ավելացրեցիք, կոկոս։ Այո։ Քանի միսը համենվում է, փորձենք հիմա մի փոքր կարտոֆիլը։ Քեզ արի, կարող եմ դնել ցավը։ Ախորժակ սկփակվի, խնդրեմ։ Համեմում ենք կարտոֆիլը։ Այո։ Համեմում ենք կծու, շատ քիչով։ Ահա։ Այդ այս ձեր ամուսինը այդ աշխատանքը տևական կատարում է, հա։ Հաճախ է ծաղիկներով տուն գալիս, նվերներով կամ գովեստի խոսքեր ասում։ Բավականին, այո։ Իսկ քննադատում է այս երգը, լան լավ չվերցրեցիք եւ այլն։ Չի քննադատում, խորհուրդ է տալիս։ Խորհուրդ է տալիս։ Որտեղ ձայնագրման բոլոր process-ները ես ներկա եմ։ Միշտ իրարել ենք, այո, լինում։ Այդտենց բարդ է ձեր կյանքը այդը։ Ինչ անեմ, ես եմ ընտրել։ Մեկնաբանեք, ինչով եք համեմում։ Սա պատրաստի։ Այն ամենով, ինչով որ համեմ տոֆիլի համար, չէ, պատրաստի է։ Ինչ է, բայց դա ավելացրեցի աղ, բիբաշ, երեք տեսակի, իսկ սա ծովի աղ է ու տարբեր կանաչիներ չորացված։ Լավ։ Հարասակ հենց այս պայերը ես շատ եմ, էլի։ Չէ, եթե մենք ինձ թվում է խորժակը սկփակվի, եթե այս պայն, այո, պահպանում։ Ես մտածեցի, քանի մենք սպասում ենք, քանի որ միսը երկար է եփվում, մենք կարող ենք այնպես, բայց քանի որ դու քերացակ ձեր ամուսնուն հարց տամ, այդա։ Չէ, չէ, երևաց ամեն ինչ։ Դուք նաև նորաձևության հետ կապ ունեք, չէ՞, այդ աշխարհի, որքանով որ ես գիտեմ։ Այո, դա դիրեսկության նպշուտների հետ կապ ունեք, մոդելների հետ կապ ունեք, որպես մոդելների հետ հիմնականում կապ, որովհետև շատ դեպքերում հենց մեր մոդելներն են մասնակցում նորաձևության ծառայությունների, հենց գերազգության մրցույթներին վերջիտան են, հենց հաղթողներն են մերոնք, ինչը շատ գովելի է։ 10 տարի աշխատել եմ որպես պրոֆեսիոնալ մոդել Ատեքսում, Ատեքսում։ Բարձ։ Հենց 2006 թվականից սկսել եմ Ատեքսում եւ
Մինչև բանակ գնալը։ Այդա ինչ է կան։ Դասը որ մեմ կամ։ Մարդ են կարծում։ Կարծում եմ պատրաստ է, չէ։ Ինչ ունեք դուք անելու այդը։ Ես անցա աղցանին, այդ դեպքում։ Ինչ է իրենից ներկայացնում աղցանը։ Եթե բոլոր բաղադրիչները կան, ապա սկսենք, եթե չէ, ընդմիջենք եւ կսկսենք։ Չէ, բոլոր ամեն ինչ կա։ Խնդրեմ։ Ուղղակի մի փոքր այս կողմ եմ դնում եւ անցնում ենք աղցանին։ Ուրեմն, աղցանի համար մեզ պետք է ռուկլան։ Որը կեսը ես կերել եմ։ Այո։ Բավական է այսքանը։ Հուսան, հեսա կտեսնենք։ Ահա։ Մեզ պետք է ազնվամորին։ Ահա։ Մեզ պետք է ռոկֆոր պանիրը։ Ահա։ Ես հիմա կպատրաստեմ, ճիշտ ասած չգիտեմ, հայերեն տարբերակը գիդրովա արեշիկի։ Չեմ կարող այսքան արագ թարգմանել։ Ես էլ չգիտեմ։ Ահա։ Հիմա ես իրան մի քիչ կբովեմ եւ մենք դա նաեւ ավելացնել ենք աղցանին։ Ու մենք ունենք այս հրաշալի միքսը։ Զեյթունի ձեթի, կիտրոնի հյութի եւ մեղրի, որը որ լցվելու է աղցանի։ Բայց հասկանում եք, չէ՞, տղամարդկանց եւ կանանց տարբերությունը։ Կանայք անթատ խոսում են, չեն գործում, իսկ տղամարդիկ եւ խոսում են եւ միաժամանակ գործում են։ Այո։ Եվ ի վերջո, եթե կանայքի կարողանային, ասում ենք համը մենք։ Այո, եթե կանայքի կարողանային միաժամանակ մի քանի գործում ունենալ, փորձում եմ հասկանալ ինչ կստացվի։ Շատ լավ, մինչև դուք շարում եք կարտոֆիլը, ես հիշեցնեմ եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով չեն սպասում KTM կայքը, ձեր Սիբիրում գտնվող բարեկամներին, ծնողներին կարող եք հուշել եւ ընկերներին Մոսկվայի։ Նաեւ կարող եք հետեվել մեզ մեր Instagram-յան էջում, այնտեղ մեր նորություններն են, մեր մոտակա այցելություններն են։ Եվ շատ հաճախ այն ամեն ինչ կադրից դուրս է մնում։ Ամենահավես պահերը, չէ՞։ Այդ դա հետաքրքիր է։ Ինչ ենք անում։ Կտրատում ենք ռոկֆորը իմ դեպքում։ Ես սիրում եմ ճիշտ ասած, երբ ռոկֆորը սենց քարակուսիկներով է։ Այդ այս ռուսական խոհանոցը ինչով էր առանձնանում, կան հետաքրքիր կերակրատեսակներ, որոնք որ ձեր կենցաղի մեջ մտել են եւ որոնցից երբևիցե չեք հրաժարվի։ Միանշանակ կան, օրինակ պիլմենի։ Ճիշտ ասած, ես պիլմեններից մեծ սիրահար չեմ, բայց ուզում եի ասել վարենիկի, որովհետև ես մեծացել եմ չմորանանք Սիբիրում։ Սիբիրի խոհանոցը մի քիչ ուրիշ է, ունդեղ կան վարենիկներ կատնաշորով, բայց աղի, ու դրանից համեղ բան ինձ թվում է ռուսական խոհանոցում գոյություն չունի։ Եթե ես նկատել եմ, որ Սիբիրում շատ օգտագործում են ոգելից խմիչք, որովհետև այսպես, հա, առանձնա չեն կարողանում։ Իհարկե։ Մի ժամանակ մենք փառատոնի են գնում Նովոսիբիրսկ եւ հասկացանք, որ իսկապես առանց դրա հնարավոր չէ, եւ փառատոնի հովանավորները մեզ անընդհատ հյուրասիրում էին, ասում էին, որպիսի կարողanak այստեղ ապրել եւ հասկանալ մեզ։ Լավ, ընդմիջենք եւ կշարունակենք, հա, երբ որ նոր գործողություն ունենանք։ Վարդան ջան, շարեդ միսը դիտ, դիտ շարում է։ Ջերուսը։ Նոր ասում եմ, կանեք չեն կարողանում ինչ առնել։ Չէ, բաժանումը բանը։ Կանաչիները լցվել է սենց մատերի ասես։ Կանը սիրահարված հասկով նայում ես կնոջը, ոնց որ առաջ անգամ է դիտել։ Այդ դուրը բան, մի հատ բան արեք, ճորթ, մի ժամը քա։ Ասացի պաղպաղակ դա։ Ժամը 9-ն է, նայեք։ Կարելի է բա ինից հետո սենց տանը ծանր։ Ծանր չենք։ Նայած կանցին ենք արտանում։ Ո՞վ միսը ծանր է, չէ՞, էս լավ խորոված բան։ Նայած ինչ կամպանիայով է դա։ Ինչ կապ ունի կամպանիան։ Ժամը 7-ից հետո չի կարելի ուտել այլևս։ Դու մեկ ամիս չես ուտել։ Բաց, չի։ Այո, մի քիչ բիբարեմ ավելացնում։ Սա միսն է հիմա արդեն շարում։ Քանի որ շատ եմ սիրում սև պղպեղ։ Ճիշտն ասած, կարմիրել եմ քաղցր սիրում, բայց չեմ կարող այստեղ ավելացնել։ Մեջ որ ես շատ պրոֆեսիոնալ եմ, բայց բավականին լավն էր միսը։ Վերջ։ Ես գիտեմ երևում, որ շատ լավն էր։ Տեղադրում եք ջերոցը եւ Այո։ Լավ, բայց նուրը ինչի համար էր։ Նուրը ճզմելու ենք, լավ, իրանք երևով, վերջում։ Մսի վրա։ Այո։ Մսի վրա չէ։ Ես կտրատեմ սոխը։ Սոխը տարայի մեջ ու նուրը լավ ճզմում ենք սեղանի վրա, լավ ստրորելով, հետո քամում ենք այդ տարայի մեջ, սոխը հետ խառնում ենք, ամեն մեկը ինչքան ուզում է, ինքը մսին ավելացնում է։ Արդեն մսի վրա։ Այո։ Պարզը վերջում։ Ավելացնում ենք կներեք, պետք է կրկնվեմ կիդրովի արեշկի։ Մեկնում եք ինձ ասեք, խնդրում եմ, դա ոնց է հայերը։ Աղցանը պատրաստ է։ Համարը։ Սա արդեն գնաց ջրոց։ Խնդրեմ։
Եվ կարտոֆիլը նույնպես։ Այո։ Ահա, արդեն տակացվել է, հա։ Ահա, բնականաբար։ Մոտավորապես 40-45 րոպե, հա։ Հա։ Եվ կհանդիպենք սեղանի շուրջ։ Այո։ Ահա, սիրելի հեռուստադիտող, ժամը 9:15 է, ժամը 10-ին կհանդիպենք սեղանի շուրջ։ Ես խորդ չեմ տալիս ձեզ երեկոյան ուշ ժամին այսպես ճաշել։ Բայց հաղորդումը կարող եք դիտել առավոտյան ժամին։ Այո։ Եվ այս ամենը կկնել ցերեկը։ Այո։ Վերջ կհանդիպենք սեղանի շուրջ։ Այո։ Սուրեն ջան, որ ասում է այդքան մի կերու կոլա։ Պակասեց։ Իհարկե պակասեց, հենց վազելով գնամ առնեմ գամ։ Չէ լուրջ եմ ասում։ Հերույա, չէ։ Ինչա հերու։ Նորմալ։ Բանանեմ։ Ծիրան կետեմ կայք մտնեմ, ասեմ երկու հատ ուղարկեն։ Ճիշտ է։ Հա։ Շատ լավ է։ Դա։ Չէ, կատակ եմ անում, պետք չէ, պետք չէ։ Չէ, չէ, թող բերեն։ Չես կականից կատակ։ Թող բերեն։ Հիմա։ Մեր հերիքացին։ Այո։ Չէ, չէ, իրականում կատակ եմ անում, այսքանը հերիքա։ Հիմա կբերեմ։ Ճիշտ է։ Ահա, ուրեմն Ծիրան կետեմի on-line կայքն է կփորձարկենք, տեսակ, սա։ Հա, տեսնենք առաքումը ինչ կզանակումը հասնում։ Այո, այն էլ մեր մոտ։ Այն էլ մեր տուն։ Հեսա ես կկտրտեմ այս սոխը բանի համար։ Նուրի։ Ահա, ես հասկացա, որ այս պահը չենք կարող չնկարահանել։ Խնդրեմ։ Ոնց է ամենակարևոր պահն, որովհետև եթե ուտելու ենք խոզի միսը Արցախյան ոճով, ուրեմն անպայման։ Դուք այս գործողությունը բարբերաբար կես ժամը մեկ անում եք նրան հետ։ Հա, որպեսի թարմ պահեմ։ Ահա։ Հիմա։ Հիմա քամում եք։ Այո։ Ձերքերով դրա համար ես մի քիչ ենքում գնում։ Բայց ես զգում եմ, որ միսը չորացրել եք։ Սխալ գործողություն է։ Այո։ Սխալ եմ զգում, հա։ Ահա, խնդրեմ։ Դավիթ ֆիքսի, մի փոքր հեռու գնանք։ Ահա։ Երկու նուրն է պետք է քամեք։ Ահա, սոխի վրա։ Այո։ Սոխը մաներ կտրատել եմ ես։ Եվ այս սոուսը ավելացնեք մսի վրա ուտելու։ Այո։ Կհանդիպենք սեղանի շուրջ։ Այո, քիչ անց։ 10:40։ Շնորհակալություն այնուամենայնիվ, որ գոնե 12:40 չի։ Խնդրեմ։ Բայց կարևորը ամեն ինչ պատրաստ է, համեղ է ու հիմա կհամտեսենք։ Եվ մեզ միացավ։ Եվ մեզ միանում է Այդ Արամի հատվածը։ Այդիկի հայրիկը։ Բարեզ, շատ ուրախ եմ, որ հրավիրեցիք։ Մենք կադրից դուրս շփվեցինք բավականին, եւ շատ հետաքրքիր է շփումը ձեզ հետ։ Շնորհակալություն։ Դե ի՞նչ, սկսենք։ Չէ, Դավիթին խնդրենք, հա, ապսեները շատ օրիգինալ են։ Դավիթ ֆիքսեք, խնդրում եմ։ Սա ու մտահղացումն է։ Ճիշտ ասած, այտենց ստացվել է, որովհետև ես չեմ սիրում միանման ապսեներ, առհասարակ մենք չունենք միանման ոչ մի բաժակ, ոչ մի ապսե։ Ես շատ սիրում եմ, երբ ապսեների վրա կան ինչ-որ գրառումներ, ինչ-որ սենց ոգե շնչող տողեր կամ ուղակի նկարներ։ Զուտ տողն էլ, երբ որ սկսում ես նախաճաշին դու տեսնում ես, ինստինկտյան ինչ-որ ասոցիացիա է գալի, որը դու մի ձևով։ Դե սկսեցինք, ով է սկիզբ ազդարում, տան մեծը։ Մի քիչ մեծեր ունենք։ Մեծի մեծը կա, օջախը հարուստ օջախը, որտեղ մեծի մեծը կա, ես կցանկանայի բոլորիս թեկուզ ժամը ինչ-որ դուք 10:40 շեշտեցիք 10:40 ուշա, բայց այդքան էլ ուշ չի, երկրագունդը շատ մեծ է, եթե նայենք մեր Հայաստանի ժամով, այո, միգուցե եվ ուշ է, բայց եթե մենք նայենք Միացյալ Նահանգներում մարդիկ նոր արթնանում են, իսկ մենք արդեն խորոված ունենք սեղանին դրած։ Վարյախորժակ, վարյախորժակ։ Շարակ։ Երկեցինք։ Ախ, քիչ մնալ, քիչ մնալ, հոգե հոգիս գինոնալ, ախ, քիչ մնալ, քիչ մնալ, քուզե հոգիս գինովնալ։ Հենպանա ես սիրա երկավել լավ եմ։ Երկեք, սոված սպանեցիք, երկեք։ Միա տաղցանեք, սարքե չեք տալիս։ Դավիճան, միացի։ Նաև կարտոֆիլ, նաև մի հատ խնդրում եմ, սաղ պաներ, աշխարհի պաներները քո համար։ Շնորհակալություն։ Դե ի՞նչ։ Դե ի՞նչ։ Ինչ արագը բերի։ Փորձեք։ Դեռ ոչ։ Չէ, չէ, գինի եք խմում։ Բայց շատ համեղ գինի է այդ։ Այո։ Այդիկ բերի։ Շատ լավ, իհարկե, մեծ սիրով։ Շնորհակալություն։
Հաղցանել ահում։ Համվա։ Նոսում եմ հասկանա, մեզ նրան սոսը վրան է կանում։ Այո։ Ես այմա այդիկը ծուս կտա։ Շատ համա։ Շատ շատ։ Շնուագահություն, մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Մենք հավաքելու ենք, այդքան բան։ Կուշտ կերած ամբողջ գիշեր ինչ եք անելու։ Հավաքենք, տվանա, տասնապորեն։ Չունգա-չուն գանենք, տեսնենք ով ամաններ է Լևանում։ Ես խորդ եմ տալիս քայլել, որ մարսեք։ Ցտեսուն։ Ցտեսուն, ապրեք օրեկակ։ Շնորհակալություն, ցտեսուն։ Շնորհակալություն ձեզ, նույնպես։ Թողնա, թողնա։ Դե, ոնց է դեր լավ բերել, այո։ Պապան արդեն բերեց։ Ինձ ծումա չորչ էր, միսը շատ լավ էր, իզուր ասեց։ Չէ, ես եմ, ես կլվանամ, ոչինչ, դու հոգնելս, ես կլվանամ։ Չէ, ես պես։ Շատ, դե գնացիք։ Совсем я созрел для решений, притворяться устал от таких отношений, натуральный во всем. И таким будет ужин, я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Անուշիկս արդեն գալիս է։ Ինչ կցանկանայիր, որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիս ատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, կանադայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանիկ ալյուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Arabica cappuccino. Enjoy rich and creamy foam with choco granule. Arabica cappuccino. Authentic cafe experience anytime, anywhere. Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Տեսնեք ինչ հետարքիր միություն է այդ Արամի և Վարդանի միջև, թե գործնական կյանքում, թե անձնական։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, մնացեք խաղությամբ։